2021 թվականի նոյեմբերից մինչև 2022 թվականի փետրվար ամիսը Գաֆէսճեան արվեստի կենտրոնում անցկացվեց հանդիպումներ արվեստագետների հետ կրթական ծրագիրը, հիմնված վաղը ցուցադրության վրա։ Նախագիծն իրենից ներկայացնում էր թեմատիկ հանդիպումների շարք, վաղը ցուցադրության շրջանակում ներկայացված մի շարք հայ ժամանակակից արվեստագետների հետ։ Պատանիների համար նախատեսված ծրագրի նպատակն էր ներկայացնել հայ ժամանակակից արվեստագետներին և նրանց ստեղծագործությունները, կերպարվեստի ներկայիս միտումները, թեմաները, ոճերը, տեխնիկաներն ու մեդիաները։ Հանդիպումներ արվեստագետների հետ կրթական նախագիծը հրաշալի առիթ էր երիտասարդ արվեստագետների և պատանի ստեղծագործողների միջև երկխոսության ստեղծման և խթանման, հայ ժամանակակից արվեստի բացահայտման և թանգարանային կրթության ընդլայնման համար։ Նախագծի շրջանակում հանդիպումներ են տեղի ունեցել հետևյալ արվեստագետների հետ. Սիրանուշ Աղաջանյան, Մանվել Մաթևոսյան, Լևոն Ֆրիջյան, Կարեն Խաչատուրով, Գանե Ավետիսյան, Գանե Բարխուդարյան, Արմեն Հակոբջանյան, Անուշ Դավթյան, Դավիթ Քոչունց։